Lord, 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 Եթե մեկը ծարավ է, թող գա ինձ մոտ և խմի։ Այս խոսքերը, ես հիմա այսպես հանգիստ արտասանում եմ ձեզ սիրելի ժողովուրդ։ Բայց մեր Տերը ասում է աղաղակում էր։ Եթե ավետարանչի ասածը մի քիչ ավելի բացահայտելու լինենք, կպատկերացնենք, որ դա իրապես այդ աղավակը նաև գոռոցի նման էր, բարձր գոռում էր. Եթե մեկը ծարավ է, թող գա ինձ մոտ և խմի։ Եվ այս խոսքերը պիտի մենք կարողանանք հասկանալ, թե որ պահին էր, որ հենց այդ նույն սաստկությամբ, այդ նույն ուժգնությամբ մեր Տերը արտասանեց։ Ուրեմն, հրեաների մոտ մեծագույն տոներից մեկն էր ժողովրդի կողմից շատ սիրված, տոներից մեկն էր տաղավարահարած տոնը։ Եվ այդ տոնը դեռևս վաղ ժամանակներից նշում էին, մոտավորապես հոկտեմբերի 15-ի կողմերն էր, որ նշում էին։ Եվ մի տեսակ Աստծուն փառաբանություն էր, որ խաղողն էլ քաղեցին, կեսա պիտի տանեն գինի, պատրաստենք, գարին, ծորենը հնձել ենք, այդ մեր բարությունները հավաքել ենք։ Եվ պիտի հիշենք, որ մեզ անապատի միջով անցկացրեց իր Տեր, արմավենու ճյուղեր, բաներ էին կտրում, տենց տաղավարներ էին կառուցում, առանձնանում էին, գնում էին, այնպես էլ ծածկ չէին դնում, որ գիշերը աստղերը երևար, որ հիշեին, որ այդ անդղտության, այդ դժվարությունների միջով անց է կացրել Աստված իրենց։ Եվ այդ շնորհակալության, գողության զգացումի 7 օրեր էր։ Երուսաղեմի մոտ գտնվող բոլոր տարածքներից անպայման գալիս էին դեպի Երուսաղեմ և մեծ տոնախմբությամբ զոհաբերություններ էին մատուցում։ Եվ 7-րդ օրը նշանականից էր նրանով, որ քահանապետը ամբողջ ժողովրդի ուղեկցությամբ, ովքեր որ արմավենու ճյուղերով հետևում էին նրան, գնում էր Սելովամի ճեղորից, ջուր էր վերցնում ոսկե սափորով և գալիս էր լցնում էր զոհասեղանի վրա ջուրը։ Եվ ամբողջ ժողովուրդը ուրախությամբ գոհաբանում էին Աստծուն, այն Աստծուն, որ երբևէ այս երկինքն ու երկիրը Արարատ ժամանակ ջրերի վրայով էր սավառնել, այն Տերը, որ անապատում այդ վեն քարին Մովսեսի գավազանով ջրի վտակ էր բացել, այն Տերը, որ այդքան հակասական իրականության միջից դուրս էր բերել իր ժողովրդին։ Եր ժողովուրդը կարծես այդ տոնախանգության ամբողջ էությունը տեսնում էր այդ արտաքին անելիքի մեջ, որ տեսանք ոնց գնաց քահանապետը ջուրը բերեց, լցրեց, ոնց ենք մենք հիմա արմավենիներով թափահարում ենք, և իբրև հիշատակություն այն օրերի, որ մենք անցնում ենք, և Հիսուս Քրիստոս վեր կացավ, կանգնեց մի բարձր տեղում և սկսեց գոռալ բարձրաձայն, որ ես ինչ որ դուք անում եք այդ խոսակցականի մեջ, այդ խոսքի մեջ, հետևյալը պիտի լսվեր, ես ինչ որ դուք անում եք արտաքին անելիք է, Աստծուն իբրև թե գոհացրեցինք մեր պատկերացումով։ Ասեց այդպես չի, ով որ ինչպես գրքում է գրված, ով որ ինձ հավատա նրա միջից կենթանի ջրերի աղբյուրներ, գետեր պիտի հոսե։ Այն բոլոր մարդիկ, ովքեր գալիս են Սուրբ ավազանից մկրտություն են ստանում և Սուրբ հոգին են ստանում, այդ մարդկանց մասին էր, որ ասում էր։ Ասում է, դեռևս այդ Սուրբ հոգու անելիքը, այդ Սուրբ հոգու աղբյուրներ բխեցնելու իրողությունը դեռևս տեղի չէր ունենում, քանի որ Հիսուս չէր փառավորվել, իսկ մեր Տերը որտեղ փառավորվեց? Սուրբ խաչի վրա, խաչը բարձրանալով։
Այսինքն դերևս խաչելությունը չեր եղել, դրա համար Սուրբ Հոգու գործը, Սուրբ Հոգու ուսուցումը այնպիսին չէր, ինչպիսին որ պետք է լիներ. Եվ ասում են նրա անվան շուրջ շատ տարբեր կարծիքներ սկսեց ձևավորվել. Մարդկանց մի խումբ, որ հավաքված են Երուսաղեմ, ասում են ինքն է, իսկապես ինքն է Մարգարեն. Ճշմարիտ Մարգարեն ինքն է. Այսինքն Աստծու կողմից ուղարկված պատգամաբեր, ով որ Աստծու խոսքն է մեզ փոխանցում. Մյուսներն ասում են ոչ, ինքը Քրիստոսն է, այսինքն Աստծու օծյալը. Երրորդներն ասում էին սովորական մի մարդ է. Եվ այս հակասական իրականության մեջ ամբողջ ժողովրդի այս տարբեր ընկալումների մեջ փարիսեցիները, ովքեր որ լրտեսներ էին ուղարկել ձերբակալելու համար, վերելու համար, որ պետք է բերման ենթարկեին մեր տիրոջը, արդեն խաչելության միտքը սկսել էին մտալ, որ պիտի վերացնեն այս մարդուն առանգից, որովհետև այս մարդու փարոզության արդյունքում շատերն են դարձի գալիս, շատերն են ճանաչում ճշմարիտ Աստված պաշտությունը, թե ինչպիսին պիտի լինի, եւ այդ արտաքին անելիքից կարողանում են դուրս գան կենդանի Աստծո շփման իրականությունը հասկացել են, եւ այդ փարիսեցիներն իրենց լրտեսներին, որ ուղարկել են, ասում են, ինչի՞ չբերեցիք իրան, ինչի՞ չենք ձերբակալել բերել, ասում են, չենք կարա այդպես անենք, ասում են, ինչի՞, որովհետև ասում են այդ մարդուն ման, երբեք չենք լսել, որ որևէ մեկը խոսի։ Մի տեսակ ոնց որ ասեին, դուք լսել եք այդ մարդուն, մենք գնացինք, լսեցինք, հասկացանք, որ այս մարդը ինչ որ խոսում է, այս մարդը խոսում է մեր սրտից, իրական ճշմարիտ Աստված պաշտության վիճակը մենք տեսանք այս մարդու խարոշության մեջ։ Ասում ինչ է գլուխ դրել դրա հետ։ Չեք տեսնում Սինեդրոնից, այս մեր ժողովից, այս մեր փարիսեցիներից, սադուկեսներից, մեկից, մյուսից, այսքան կուսակցություններ ունենք, այսքան կրոնական իրականություն կա մեր մեջ, այսքանիցս ոչ մեկը չենք հավատացել դրան, դրան միայն հավատաց գիտեք ով, այն խաժամուժը, այն ամբոխը, որ նզովյալա, որ ոչ մի բան չի հասկանում, որ օրենքները չգիտի, որ ինչքան ուզում է քարոզենք, ոչ մի բան չի հասկանում, մենակ նրանք են ընդունել, չեք տեսնում, որ մենք իշխանավորներս, այսքան խելացիներս չենք ընդունել, այս ոնց է, դուք գնացիք, մենք ձեզ դրտես ենք ուղարկել, գնացիք իրան, հավատացիք, փոխանակ մեր ասածը անեին։ Նիկոդեմոսը, որ հիշում եք, միշտ խոսում ենք Նիկոդեմոսի մասին, ամեն մեկի մկրտության ժամանակ շատ խորքային կանգ են կառնում Նիկոդեմոսի կերպարի վրա, հիշում եք չէ, որ գիշերով թաքուն էր եկել, որ հանկարծ իրեն չտեսնեն, որ Հիսուսի մոտ է եկել, իրանց այդ օրվա վարդապետներից է, շատ պատվող վարդապետներից մեկն էր, ասում է, լավ տղեր, գոնե մեր օրենքը ինչ որ կա, բերեք գոնե դա պահենք, ասում է, այդ որն է այդ օրենքը, ասում է, այդ մարդուն չենք կանչել, մենք իրան չենք լսել, ինչպես ենք իրան մասին կարծիք կազմում, գոնե բերեք իրան, բերման ենթարկենք, շատ լավ, համաձայն եմ, բերման ենթարկենք, բայց գա ինքը վկայի իրա քարոշությունը, ինքը ասի իրա մասին, մեկի մյուսի երրորդ չորրորդի ասելով, ինչպես առաջնորդվեն։ Գիտեք Նիկոդեմոսի բերանը ոնց խցկեցի, ասում են, լսի, կարողա՞ դու ես գալիլեացի, գնա գրքերը քննի, տես որ Գալիլայից Մարգարե դուրս չի գալիս, մենք նրան Դավթի տնից ենք սպասում, Բետղեհեմից ենք սպասում, դե որ շուտվանից Նազարեթում էին ապրում, արդեն նորացվել էր որինքը, Բետղեհեմում աճեց ծնվել, գնացեք քննեք, ասում, եւ այդ վարդապետը մի տեսակ էլ չկարողացավ ոչ մի բան խոսի։ Սիրելի ժողովուրդ, հիշում եք, միշտ ասում եմ ձեզ, որ եթե ավետարանը չբերենք, չտեղափոխենք 21-րդ դար, մենք հիմա ինչ արեցինք, մենք հիմա քննեցինք այդ դրվագը, որտեղ ասվում էր այդ խոսքը,
որպեսզի լավ պատկերացնենք, թե մեր օրեր ինչպես պիտի ողջամի ձևով տեղափոխենք ավետարանի խոսքը եւ այսօր մեր կյանքի ուղեցույց դարձնենք Հիսուս։ Ես հիշում եմ ինձ, որ նոր Քրիստոսին հավատարիմ լինելու ներսից ներքին ուխտ էի անում, որ ես քեզ վկայելու եմ, ես քո մասին պատմելու եմ ամեն տեղ, որովհետև ուրախություն ա իմ համար քո մասին պատմելու։ Հիշում եմ, ինչպես էին բարեկամները, հարազատները այդ հայտի բանը կա, չէ՞, «Յա, ես քեզ էլ կտծրեց, ես դու էլ հավատացյալ դարձար»։ Վա, հիշում եմ, ոնց էի ամաչում այս Նիկոդեմոսի կերպարի նման, ոնց էի ամաչում, որ ավելի ասեմ, ամեն ինչ ասեմ, դե գլուխ չէի դնում, ասում էի, «Լավ, մեկա չեն հասկանալու»։ Այսօր մեր կյանքը քննենք, տեսնենք, որքանով ենք մենք ճշմարիտ կենդանի Աստծուն ճանաչում, որքանով ենք ճանաչել, որ Հայր Աստված ուղարկել է իր որդուն հենց ինձ համար, հենց իմ այս աշխարից գնալու ճանապարհ որպես, որքանով է Հիսուս Քրիստոս իմ համար ճանապարհ, որքանով է Հիսուս Քրիստոս իմ համար հավիտենություն, որքանով եմ ես կարողանում վկայել իրեն իմ շրջապատում, որքանով եմ ես իմ բարեգործության մեջ արմատներ գցելով, սիրո մեջ արմատավորված լինելով, որքանով եմ ես վկայում Քրիստոսին։ Սա շատ լրջագույն քննություն է, որ պահանջվում է ամեն մեկիցս։ Եթե մենք, հիշում եմ, չէ՞, ես միշտ ասել եմ ես մասին, այն դրսում եղողները մեզանից շատ բան են սպասում, ու երբեք այս դրվագները ուշադիր քննելուց հետո, երբեք այս դրսում գտնվողներին ոչ շեխ եմ անվանել, ոչ չգիտեմ պիցահակեր եմ անվանել, ոչ մի բան չեմ անվանել, որովհետև ոչ մեկ չգիտի, թե ով ինչպես է վկայելու, որ պահին է Աստված կանչելու, ինչ հատ տեղի ունենալու այդ մարդու կյանքում։ Բայց հավատացնում եմ ձեզ, մենք որպես հոգևոր ընտանիք, այդ մեծ վկայությունը այստեղից, այս դռից դուրս գտնվողների առաջ մեծ պարտավորությամբ ունենք վկայելու մեր տիրոջ սերը, որ մեր մեծ սեր կա, գիտեք, այս աշխարը չի ընդունում, որ կա սեր, ժողովուրդ, այս աշխարը ալտերնատիվ այնքան բաներ ունի, փողը կբերի կդնի սիրո կողքը, ինչից կխոսես փողը կբերի կդնի կողքը, այս աշխարի դաստիարակությունը ասում է, ոչ մեկը չի փոխվում, հնարավոր չի, մարդը չի փոխվում, մարդը ինչպես ծնվեց, այդպես պիտի գնա, մենք գալիս ենք ասելու, ոչ, Աստված ինձ փոխել է, եւ Աստուծո սերը ինձ փոխել է, ես փոխվում եմ, ես իմ փոփոխությունը տեսնում եմ։ Մենք այսօր ամեն մեր բոլոր խնդիրների լուծումը փնտրում ենք եսին որտեղ, դուրսը, դրսի անելիքի մեջ, ով մեր մասին ինչ մտածեց, ով մեր մասին ինչ պատկերացում ունի, բայց մեր բոլոր լուծումները մեր մեջ են, այն մարդկանց մեջ, ովքեր որ Աստծո խոսքով են ապրում, այն մարդկանց մեջ, ովքեր որ Աստծո խոսքով են առաջնորդվում, իրանք են միայն կարողանալու ճարը եւ հնար ցույց տան մեզ դուրս գալու ցանկացած խնդրի մեջից։ Գիտեք, մարդկային բնության մեջ, որը որ կենդանական շատ ազդեցություն ունի, շատ մեծ նմանություն կա կենդանական աշխարհին, երբ որ ահազանգ է լինում, երբ որ վտանգի իրավիճակ է լինում, առաջինը, որ պատում է բոլորին, դա խուճապի զգացողությունն է, բոլորը պատ են տալիս, իրանց չի մանալ, թե ինչ անեն։ Գիտեք, ոնց են կենդանները լուծում այդ խնդիրը, մեկը ստանձնում առաջնորդություն, իրական առաջնորդը վերակենում եւ
սկսում է գորալով, գոչալով իրանձ այդ հաղորդակցության լեզվով բացատրել, որ չէ, այսպես չենք անում, այսպես ենք անում, այս կողմի վրա ենք պահճում, կամ այսպես ենք գնալու։ Խուճապը միանգամից ծրվում է, միանգամից ծրվում է խուճապը։ Հիմա դրա համար է մեր ամբողջ միտքը առաջնորդների դպրոց ունենալու և դաստիարակելու մեր երեխաներին այդ ոգով, որպեսզի այդ խուճապային իրավիճակում 10 հոգանոց խմբի մեջ կլինի, 100 հոգանոց խմբի մեջ կլինի, պատասխանատվություն ստանձնի մարդը։ Հենց որ մեկը պատասխանատվությունը ստանձնում է, անմիջապես ամեն ինչ ընկնում է իր տեղը, հավատացնում եմ ձեզ։ Ես ինքս խորհրդային դպրոցի սերունդ եմ, և ձեզ շատ հստակ, ովքեր որ ինձ հասակակից են, ովքեր որ խորհրդային դպրոց անցել են, այդ որ գլուխ էին գովում, որ գերմանական դպրոցն է, ժողովուրդ ջան, պատերազմի ժամանակ, ոնց որ կարի մեքենայի պատենտը, բանը, չգիտեմ, այդ մոտոցիկլը բանն էին բերել, նույն ձևի դպրոցն էին բերել Գերմանիայից, դպրոցը ուղիղ փոկել, բերել էր, ու այդ դպրոցը ընդամենը դաստիարակում էր, գիտեք ինչ, զանգը խփել, աշխատող բանվորներ էր դաստիարակում, որովհետև այդ դպրոցը ծնվել էր, այդ դպրոցը ծնվել էր այն ժամանակ, երբ որ արդյունաբերական հեղափոխությունն էր տեղի ունենում ամբողջ Եվրոպայում, և այդ մարդկանց պետք էր ընդդեմից դուրս եկածները, որ լավ բանվորներ դառնան, ընդդեմ պետք չէ, որ լիդերներ լինեն, գիտեք ոնց էին լիդերներին որոշում ու ոնց էին լիդերներին առաջնորդներին ոնց էին ջարդում, սարսափելի բան էր դա, որը մենք չենք նկատում։ Այսօրվա մեր դպրոցը ինչ խնդիր ա լուծում, ինչ, ով ա դուրս գալու այդ դպրոցից, ինչպիսի մարդ ա դուրս գալու այդ դպրոցից։ Ես միշտ ասում եմ, այսօրվա դպրոցը մեզ արտադրում ա, գիտեք ում, կրիչ, էլ համակարգ չեն կրիչները, որ կա, կրիչ, USB, այսինքն լավ հաշվառ լուծող երեխաների միտքը, լսենք այսքան ինֆորմացիա, էս իմացի, բայց թե ոնց պիտի կիրառի, ինչպես պիտի հմտությունների վերածի դա, թե ինչ պիտի դառնա դա հետո, մարդը չգիտի դրա մասին։ Իսկ կրիչը ինքը ոչինչ չարժի, եթե դու համակարգչից կրիչը պոկեցիր, հանեցիր, ինքը ոչինչ չարժի։ Ստեղ ա խնդիրը, որ մենք պիտի մեր ամբողջ կյանքը վերատեսության ենթարկենք։ Իսկ այդ վերատեսության կենտրոնում պիտի կանգնած լինի մեր Տեր Հիսուս Քրիստոս, իրան վկայելը։ Եթե մեր ժողովուրդը եկիրահասել 21-րդ դար ու այս գոհունակության զգացումը չունենա Աստծուն վկայելու, Աստծուն վկայելու դպրոցում, Աստծուն վկայելու արհեստում, արվեստում, ամեն տեղ, եթե սա ամեն որպես դրսևորում չբերեցին, որպես քաղաքակրթական կոնկրետ խնդիր, որ ծառացել է այսօր մեր ժողովրդի առաջ, հավատացնում եմ ձեզ, լուծումներ չեն լինի։ Փառք եմ տալիս Աստծուն, որ այսօր ազատ հնարավորությունը ունենք մեր երիտասարդների մեջ մաքուր ճշմարիտ սերմ դնելու, որ այդ առաջնորդության ստանձնելու, այդ պատասխանատվություն վերցնելու կամք ունենա։ Լսում եք երեխեք, ուշադիր եք լսում, շատ դա ապրել։ Դա ուժ էլի միտքս տարավ, տեսաք, փառք Աստծո։ Այս անկեղծությունը, որ մենք եկանք այսօր նորից ու նորից մեկտեղվեցինք, անկեղծ պարապանեցինք, այս որ երկչախմբի վրա չի մնացել ամբողջ պարաբանությունը, այս ինձ շատ մեծ ուրախություն ա, կարևոր չի ձեր երաշտական ունակությունները, հավատացնում եմ ձեզ, կարա չգիտեմ դրի բաղաձայն, կապ չունի անկեղծ սրտից պարաբանություն, գողության զգացում, եթե կա, դա պիտի կյանքի կոչվի։ Սա է եկեղեցին իմ համար, ոչ թե երկչախումբը, որ իրանք պատրաստ ընդեղ ասեն, Տեր ողոր, մենք էլ ստեղ ննջենք նստած, այդպես չի։ Վաղ եկեղեցում այս նստարանները չկար, այս հետոյի ներմուծում ա, որտեղ մարդուն ասում են երկնքի թագավորն ա եկել, բազմել ա ստեղ սեղանին, ինչ ես նստել, վեր կաց, ոտքի կանգնիր, պիտի անդադար փառաբանես,
անթատ ծիրտը փարաբանության ուրախության մեջ պիտի լինի։ Տոմսերով նստածներին ա վերաբերվում հատկապես խոսքս, ովքեր որ արդեն ամրագրված տեղերում են, նոր մարդ եկավ, բան զիջելու բանի հանկարծ հանկարծ տեղ չտա, ոնց կարելի, պես մեր տեղն ա։ Սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս, Սեր խաղաղություն, Սուրբ Հոգու շնորհներով զարդարվեք, որպեսզի կարողանանք վկայել մեր Տիրոջ սուրբ անունը ամենքիս։